Ողջույն։ Հայաստանյան քաղաքական եւ քաղաքագիտական կյանքի մեծագույն մասը, թե ժամանակի, թե տարածության առումով դժբախտաբար անցավ ռազմահայրենասիրական պաթոսի, քան լրջմիտ աշխատանքի տրամաբանությամբ։ Դրա հետևանքը եղավ այն, որ երբ պետությունը աշխարհաքաղաքական իրողությունների բերումով կանգնեց չափազանց լուրջ եւ խորը մարտահրավերների եւ մասշտաբային պատերազմի առաջ, պարզվեց, որ պաթոսից անդին կա պատրաստ լինելու թե ռազմատեխնիկական, թե հոգեբանական խնդիր, ընդ որում հոգեբանական խնդիրը միանգամայն հասկանալի է։ Եթե տարիներ շարունակ համատարած քարոզ է վարվում առ այն, որ թշնամին կամ հակառակորդը տգետ է, անզոր, թույլ եւ այլն, ապա ուժգին հարվածի հետ վախումից հետո տեղի ունենում հոգեբանական վախում պատրանքի եւ իրականության միջեւ։ Պարզապես ինքնախապեյության բացահայտումը գալիս է շատ ավելի ուշ, իսկ տվյալ պահին այդ վախումից գալիս է խուճապ, անորոշություն, անգամ վախ։ Մինչդեռ 44-օրյա պատերազմում մեր գլխին թափվեց այն, ինչին մենք բացարձակապես պատրաստ չէինք, որտեղ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը նաև ապրիլյան պատերազմից հետո հանրությանը մատուցել էր մի իրականություն, որը փաստորեն բացարձակ կապ չուներ իր իսկական դրության հետ, թե ռազմական, թե քաղաքական իմաստով։ Իրականություն, որի առանցքային մանրամասներին ու դետալներին տիրապետում էր միայն ու միայն ինքը, Սերժ Սարգսյանը, հակառակ դեպքում հազիվ թե բարձրագույն մակարդակով խոսվեր Ստեփանակերտ, Ստեփանակերտ երկելու վտանգի մասին։ Եվ բուն խնդիրը բոլորովին այն չէ, որ 2016-ի քարորյայից հետո ձևավորվեց գնահատական, որ քարորյան հայկական զինուժի հաղթանակն էր, քանի որ թույլ չտրվեց Ադրբեջանին հասնել, այսպես ասած, լուրջ նպատակներ իրականացման։ Բուն խնդիրն այն էր, որ Հայաստանի և Արցախի ռազմաքաղաքական էլիտա կոչվածը այդ քարորյայից հետո տիրապետելով անհրաժեշտ կոնֆիդենցիալ տեղեկատվության, մեկը մի փոքր ավել, մեկը մի փոքր պակաս, ուժ եւ անգամ բարոյականություն չգտավ հանրության հետ գոնե ապագայի մասին լրջորեն խորհելու եւ խոսելու հարցում։ Ավելին, եթե իրերի բուն դրության պայմաններում քարորյան միայն քարոշչական ճակատում էր հնարավոր դիտարկել հաղթանակի համատեքստում, ապա միևնույնն է, Հայաստանի եւ Արցախի ռազմաքաղաքական էլիտայի որակական վարկագծային հիմնարար վերափոխումը կարող էր լինել այդ հաղթանակի նաև ռազմաքաղաքական իրապես կապիտալիզացիայի միջոց, սկսելով Հայաստանում տարիներով արմատավորված իռացիոնալ պաթոսը աստիճանաբար վերել ռացիոնալ քաղաքականության եւ քաղաքագիտության դաշտ։ Եվ այստեղ համարել, որ խնդիրը միայն Սերժ Սարգսյանն էր, կնշանակի շարունակել ինքնախապեյությունը։ Խնդիրը այդ էլիտաներ ամբողջության մեջ, իր բոլոր ներկայացուցիչներով, որոնք պաշտոնի էին այդ շրջանում կամ թողել էին պաշտոնը, սակայն ունեին առանցքային դեր ընդհանուր համակարգի վարկագծի ձևավորման տեսանկյունից, եւ մեծ հաշվով այսօր հենց այդ էլիտան է, որ 2016-ից հետո հանրությանը ամեն կերպ պահելով հաղթանակի իռացիոնալ ծուղակում, այսօր էլ փորձում է պահել պարտության իռացիոնալ ծուղակում, թույլ չտալով խորհել որևէ այլ բանի մասին եւ անելով ամեն ինչ պարտության ու աղետի զգացումը առավելագույնս խորացնելու համար, այդ կերպ տեսնելով սեփական խնդիրների ու հավակնությունների բավարարման հուսալի ճանապարհը։ Այսօրվա համար այսքանը, մնացեք բարով, կհանդիպենք։